Սողոմոն Թեհլերյանը 1921 թվականի մարտի 15-ին սպանեց Թալյաթին։ Սողոմոն Թեհլերյանը հայ ազգային ազատագրական շարժման վերապրող և ազգային հերոս է, ով ի կատար է ածել հայոց ցեղասպանության գլխավոր կազմակերպիչներից մեկի Թալյաթի մահավճիռը։ Սողոմոն Թեհլերյանը ծնվել է 1896 թվականին Բագարիջում, Արևմտյան Հայաստանում, ուր ստացել է իր նախնական կրթությունը, ապա ուսումը շարունակել է Երզնկայի կենտրոնական ուսումնարանում, որն ավարտել է 1912 թվականին և 1913 թվականին փոխադրվել է Սերբիա։ Առաջին համաշխարհային պատերազմը սկսվելուն պես նա մեկնել է Հայաստան, ուր մասնակցել է կամավորական շարժմանը Անդրանիկի գնդում։ 1915 թվականին Թեհլերյանը վերապրել է ցեղասպանությունը, ինչը շատ մեծ ազդեցություն է ունեցել նրա կյանքում։ 1921 թվականին Թեհլերյանը մասնակցել է դաշնակցության Նեմեսիս գործողությանը, առաջադրանք ստանալով սպանել Եղեռնի գլխավոր կազմակերպիչներից մեկին՝ Թալյաթ Փաշային։ Նույն տարվա մարտի 15-ին Բերլինի Շարլոտենբուրգ թաղամասի Հարդենբերգ փողոցում Սողոմոն Թեհլերյանը գնդակահարում է Թալյաթին և ձերբակալվում։ Սակայն 1921 թվականի հունիսի 2-ին գերմանական դատարանը անպարտ է ճանաչում Սողոմոն Թեհլերյանին։ Վերջինս պաշտպանվում էր 3 դատախազների կողմից, որոնցից մեկը բժիշկ Թեոդոր Նիմայերն էր, օրենսդրության պրոֆեսոր Քիլի համալսարանից։ Արդարացված Թեհլերյանը երկար տարիներ ապրել է Հարավսլավիայի մայրաքաղաք Բելգրադի Դալմատինսկա փողոցի թիվ 78 տանը։ 1945 թվականից հետո բնակություն է հաստատել Ամերիկայի Միացյալ Նահանգների Ֆրեսնո քաղաքում, որտեղ էլ մահացել է 1960 թվականի մայիսի 23-ին։ Ի հիշատակ Թեհլերյանի հուշարձան է կանգնեցվել Ֆրեսնոյում, Թալինի շրջանի Մաստարագյուղում և Երևանում։ 1921 թվականի մարտի 15-ը հայ ժողովրդի մեծագույն դահիճներից Թալյաթ Փաշայի կյանքի վերջին օրն էր։ Գրող Շահան Նաթալին Սողոմոն Թեհլերյանին բացատրել է, թե ինչ պետք է անի 25-ամյա հայ վրիժառուն Բերլինում Թալյաթին սպանելուց հետո։ Թիվ 1 ազգասպանի զանգը կպայթեցնես և չփորձես փախչել։ Կկանգնես տեղում, ոտքդ սատակի վրա ու կհանձնվես ոստիկաններին, որոնք կգան ու կձերբակալեն։ Թեհլերյանն այսպես է նկարագրում Թալյաթի կյանքի վերջին ժամը։ Առավոտը սովորականից շուտ վերկացա։ Արևի շողերը արդեն հասել էին դիմացի շենքի պատուհանին։ Հազիվ էի ավարտել թեյս և ուզում էի բազկաթոռը մոտեցնել պատուհանի եզրին, երբ հանկարծ դիմացի շենքի պատշգամբում տեսա Թալյաթին։ Քարացա, նա էր արդյոք։ Այո, նա 1-2 քայլ առաջ անցավ, ուշադիր զննեց մայթը, նախ վեր, ապա վար, ու կարծես ինչ-որ մտքերի ծանրության տակ գլուխը կախ։ Ըստ երևույթին թեթև չէր կյանքը գործած անպատում ոչիրից հետո, թեև անցել էր 5-6 տարի, բայց վախը անբաժան էր մնացել նրանից։ Իր լայն ուսերին կրում էր 2 հրապարակային մահավճիռներ՝ Պոլսո պատերազմական ատյանի և հայ հեղափոխական դաշնակցության։ Առաջինը նրա համար հավանաբար ուներ բարոյական նշանակություն։ Փոխանակ վեր հանելու իր ազգանվեր մեծ գործը հարազատ երկրի մեջ դատապարտում էին նրան մահվան, որպես սովորական ոճրագործի։ Բայց ժամանակը կարող էր այդ թյուրիմացությունը պարզել։ Ապագա սերունդները կհասկանային կատարած գործի արժեքը, եթե չլիներ ՀԵԴ դատավճիռը։ Նայեցի ժամացույցին, 10-ն էր, Ուհլանդ գնալու իր սովորական ժամը։ Զենքը վերցրի, պատրաստ դուրս գալու։ Հանկարծ նա հայտնվեց դրան մոտ և փղի պես ծանրորեն սկսեց վարդ իջնել։ Սառը դատողությունը ինձ ասում էր, որ այս անգամ անկարող պիտի լինի ազատվել ձեռքիցս, բայց և հուզումը բազմալեզու աղաղակներով փոթորկում էր ինձ։
Երիտ թուրք ոչրագործները կամ նրանց մեծագույն մասը կխուսափեր հայ ժողովրդի ոչնչացումը կազմակերպելու և իրագործելու պատժից, եթե չլինեին հայ երիտասարդ վրիժառուներն ու հայ հեղափոխական դաշնակցության նեմեսիս գործողությունը։ 1919 թվականի աշնանը Երևանում կայացած ՀՅԴ 9-րդ ընդհանուր ժողովը որոշեց պատժել երիտ թուրքերի պարագլուխներին և հայոց ցեղասպանության մյուս իրականացնողներին։ Առանձնացվեց 650 անուն, որից 41-ը գլխավոր ոչրագործներն էին։ Նեմեսիսի իրագործման համար ստեղծվեց պատասխանատու մարմին, ղեկավար ընտրվեց ԱՄՆ-ում ՀՀ դեսպան Արմեն Գարոն, ինչպես նաև հատուկ ֆոնդ Շահան Մարչակլյանի ղեկավարությամբ։ Գործողության անմիջական ղեկավար նշանակվեց Շահան Նաթալին, օգնական Գրիգոր Մերջանովը։ Տեղեկությունների հավաքումն իրականացնում էր թուրքերի շարքերը թափանցած Հրաչ Փափազյանը, ով գերազանց տիրապետելով թուրքերենին, դարձել էր Ջեմալ Ազմիի որդու ընկերը Մեհմեդ Ալի անունով։ ՀՅԴ պատմագիրներից Հրաչ Տասնապետյանը նկատում է, որ հասկանալի պատճառներով ՀՅԴ 9-րդ ընդհանուր ժողովի որոշումների բրոշյուրը հայոց ցեղասպանության կազմակերպիչներին պատժելու մասին որևէ հիշատակում չի թողել։ Սակայն Սողոմոն Թեհլիրյանի, Միսակ Թորլաքյանի և Արշավիր Շիրակյանի հուշերը հստակորեն հաստատում են քաղաքական այս դատավճիռների կազմակերպված լինելու իրողությունը։ Թեհլիրյանը իր հուշերում գրում է. «Դիմացի մայթով հավասարվեցի Թալյաթին. Արագ քայլերով բավական առաջացա, անցա նույն մայթը, որտեղով գնում էր նա. Հետ դարձա, մոտենում էինք իրար. Նա գալիս էր ճեմելու ձևով, ձեռնափայտը ամփույթ ճոճելով. Մի կարճ տարածություն մնացած, զարմանալի անդորություն համակեց էությունս. Հավասարվելու վրա Թալյաթը շեշտակի նայեց ինձ, աչքերի մեջ առկայծեց մահվան սարսուռը. Վերջին քայլը պեկվեց, մի քիչ թեքվեց, որ խուսափի, բայց զենքը դուրս քաշելս ու գլխին պարպելս մեկ եղավ. Թալյաթը հարվածից կարծես ցցվեց ու մի ակնթարթ հզոր մարմինը պրկվեց ձիգ, բայց երերուն, ապա սղոցված կաղնու բնի պես թնդյունով երեսի վրա տապալվեց»։ Թեհլիրյանը ծնվել է Կամախի Բագարիչ գյուղում, Արևմտյան Հայաստանի դատարկումից և եղեռնից հետո, որին զոհ են գնացել նրա մայրն ու հարազատները, Թեհլիրյանը զինվորագրվում է Նեմեսիս գործողությանը։ Թալյաթին սպանելուց հետո նա ձերբակալվում է, սակայն 1921 թվականի հունիսի 3-ին ազատ է արձակվում դատարանի դահլիճից, որտեղ նրան պաշտպանում էր Յոհանես Լեպսիուսը։ «Դատարանի նախագահ, դուք ձեզ ինչու հանցավոր չեք համարում»։ Թեհլիրյան. «Ինքս ինձ հանցավոր չեմ համարում, որովհետև խիղճս հանգիստ է»։ Նախագահ. «Խիղճդ ինչու է հանգիստ»։ Թեհլիրյան. «Մարդ եմ սպանել, բայց մարդասպան չեմ»։ Նախագահ. «Թալյաթ Փաշային ուզում էիք սպանել»։ Թեհլիրյան. «Այս հարցը չեմ հասկանում, ես նրան արդեն սպանել եմ»։ Նախագահ. «Ուզում եմ ասել, նրան սպանելու ծրագիր ունեիք»։ Թեհլիրյան. «Ես որևէ ծրագիր չունեի»։ Նախագահ. «Երբ արտնացավ այդ գաղափարը»։ Թեհլիրյան. «Դեպքից մոտ երկու շաբաթ առաջ ինձ վատ էի զգում. Ջարդերի պատկերները աչքերիս առաջ էին. Մորս դիակը տեսա. Այդ դիակը ոտքի ելավ, կանգնեց առջևս և ասաց ինձ. «Դու տեսար, որ Թալյաթը այստեղ է ու անտարբեր ես մնում»։ Նախագահ. «Իսկ դուք ինչ արեցիք»։ Թեհլիրյան. «Հանկարծ արթնացա և որոշեցի այդ մարդուն սպանել»։ Շարլոտենբուրգի Հարդենբերգ փողոցում ատրճանակի արձակված մի գնդակով կատարվել է սպանություն։ Ո՞վ է սպանվել։ «Սպանվել է մի մեծ ոչրագործ, քաղաքական մի մարդասպան, թուրք մի ճիվաղ»։ «Ո՞վ է սպանել»։ «Երիտասարդ մի հայ ուսանող»։ «Եթե սպանվածը սովորական մի ոչրագործ չէ, այլ արտասովոր մի ճիվաղ, ապա մարդկությունը
փրկվել է մի հրեշից, որը եթե կենթանի մնար, դեռ ինչպիսի անմեղ մարդկանց պիտի ոչնչացներ։ Ինչպես կոչել այն մարդուն, որ երկրի երեսից վերացրել է ժողովրդասպան մի հանցագործի։ Ո՞վ է սպանվել։ Սպանվել է մեկը, որ արժանի է եղել մահապատժի։ Այո, 3 անգամ ու 3 տարբեր կողմերից նա դատապարտված է եղել մահապատժի։ Նրա անունը Թալիաթ է, որ փաշայի տիտղոս էլ ունի։ Առաջին անգամ նա մահապատժի է դատապարտվել 1915 թվականի մայիսի 24-ին, իր մահից դեռ 6 տարի առաջ, երբ համաշխարհային առաջին պատերազմի մասնակից Ֆրանսիայի եւ Անգլիայի եւ այլ դաշնակից պետությունները ֆրանս պրես գործակալության միջոցով թուրքական պաշտոնական հավաս գործակալությանը հայտնել էին, որ այսօրվա Թուրքիայի կառավարության ղեկավարները պատերազմից հետո կկանչվեն պատասխանատվության և կպատժվեն խստագույն կերպով, այսինքն մահապատժով, հայկական ջարդեր կազմակերպելու համար։ Դա Թալիաթի մահապատժի առաջին դատավճիռն էր, որ չիրագործվեց, քանզի պատերազմից անմիջապես հետո անգլիական իշխանությունները վերոհիշյալ պատասխանատուներին ձերբակալելով ոչ թե գործադրեցին մահավճիռը, այլ փոխադրեցին աքսորեցին Մալթա կղզի, որտեղ նրանք մեկ առ մեկ փախուստ տվին։ Եվ մահապատիժը չգործադրվեց։ Երկրորդ անգամ նա մահապատժի դատապարտվեց 1920 թվականին, իր կառավարության տապալումից հետո կազմակերպված թուրքական նոր կառավարության ռազմական դատարանի կողմից։ Եվ երկրորդ անգամ դատավճիռը չգործադրվեց, որովհետև այդ փաշան կեղծ անձնագրով ուրիշի անվան տակ փախավ Բեռլին։ Սպանվել էր մեկը, ով արժանի էր եղել մահապատժի նույնիսկ թուրք ժողովրդի նորաստեղծ կառավարության դատարանի կողմից։ Երրորդ դատավճիռը ուրիշ էր։ Այն ոչ մի պետության կողմից չէր։ Դա հայոց տված ազգային մահապատիժն էր հայ ժողովրդի անունից։ Այդ է, որ կատարել էր Սողոմոն Թեհլերյանը։ Այդպես էլ հասկացել էին նրա դատապաշտպանները։ Այդ պահին, երբ ամբաստանյալը Սողոմոն Թեհլերյանը փողոց իջավ և ատրճանակը ուղղեց իր զոհի դեմ, այդ ինքը չէր, որ փողոց էր իջնում։ Նրա միջով իջնում էին դարերը, միլիոնավոր սպանվածները։ Կարելի է ասել, որ նա իմ առջևից տանում էր իր ամբողջ ժողովրդի պատվի դրոշը։ Դրոշը խոշտանգվածների, դրոշը իր լրկված ընտանիքի։ Համակ պետություններ են պայքարում մարդասպանների դեմ, հետևաբար մարդասպաններին ոչնչացնելը համամարդկային պարտականություն է։ Բեռլինի դատավորը գիտեր, թե ինչու է Թեհլերյանը սպանել Թալիաթին։ Նրա մտահոգությունն այն էր, որ դատը չստանար քաղաքական բնույթ։ Դաշնակցության կողմից մահապատժի դատապարտված մյուս իթիհատականները և մուսավաթականները սպանվեցին 1921-ից 22 թվականների ընթացքում։ Հայ հեղափոխական դաշնակցության 9-րդ ընդհանուր ժողովի որոշումով մահվան դատապարտված և սպանված բոլոր թուրքերը բացառությամբ Էնվեր Փաշայի ընկան դաշնակցականների ձեռքով։ Գերմանական դատարանի կողմից արդարացված Թեհլիրյանը տեղափոխվում և բնակվում է Բելգրադում, ապա հաստատվում Ֆրեզնոյում, որտեղ և կնքում է մահկանացուն 1960 թվականին։